դեռ որոշում չի կայացվել, որոշումը կհրապարակվի վաղը ժամը 12:30։ Պարոն Քոչարյանը ելույթ ունեցավ, ինչ ասաց, եթե հրաժարվի։ Ելույթ ունեցավ, շատ երկար իմ անհրամասն ելույթ ունեցավ, նկարագրեց իրադարձությունները։ Պարոն Ալումյան, եթե հնարավոր է մի փոքր ելույթից մանրամասներ, որոնք կարելի է հրապարակել։ Չէ, ամեն ինչն էլ կարելի է հիմա հրապարակել, ուղղակի դա կլինի կրկնություն ինչ-որ չափով, որովհետև այդ ելույթների բովանդակությունը մենք տարբեր առիթներով հատված առ հատված ներկայացրել ենք։ Նորից արդեն տվյալ դատարանի համար պարոն Քոչարյանը ներկայացրեց, թե ինչ հանգամանքներ են եղել 2008 թվականի նախագահական ընտրություններից հետո և ինչպես են իրադարձությունները զարգացել և ինչն է պատճառ հանդիսացել արտակարգությունը մտցնելու համար։ Ում դատարանը ուշադիր բոլոր փաստարկները լսել է, որոշ ճշտումներ է խնդրել կողմերից, ոչ ավելին։ Պարոն Ալումյան, տեսակցությունների արգելք բոլորին է առնչվում Քոչարյանի մասով, ովքեր իրավունք են նրան տեսակցել։ Այս պայդրությամբ իր տղաներից մեկը չի կարող տեսակցել, մնացած հարազատները տեսակցում են և արգելվել էր նաև երեխայի, փոքր երեխային։ Այդ արդեն քննիչին հարցրեք, մենք այդ հարցին Սետրա Քոչարը նաև։ Մեզ մոտ առանձնապես դատարաններին չի հետաքրքրում այն հարցը, թե նախաքննությունը ինչ փուլում է գտնվում, նրանք գտնում են, որ քննությանը խոչընդոտելու հավանականությունը եթե կա, ուրեմն այդ հավանականությունը միշտ կա։ Օրենքը ասում է, որ եթե գործի նյութերը բավարար հիմք են տալիս ենթադրելու, որ մնալով ազատության մեջ անձը կարող է խոչընդոտել և մնացած ուրիշ դրսևորումներն էլ է նշում օրենքը։ Եվրոպական դատարանի վճիռներով հստակ նշված է, որ սկզբնական փուլում քննությանը խոչընդոտելու հավանականությունը էական դեր է խաղում անձի կալանավորման հարցը քննելիս, բայց հետագա արդեն փուլերում, ավելի ուշ փուլերում, այդ հանգամանքը կորցնում է իր կարևոր նշանակությունը ու արդեն այդքան էական չի լինում։ Մտնելու ենք դատական պրոցես և մտնելու ենք անհավասար, ի սկզբանե անհավասար պայմաններում ենք մտնելու դատական պրոցես, որովհետև դատախազները արդեն հուլիս ամսից առնվազն գործի նյութերին ծանոթանում են քննության ընթացքին զուգահեռ, իսկ մենք ընդամենը 50 օր ենք ունեցել, որի ժամանակ հնարավոր չէր անգամ ընթերցել, այսինքն մտնում ենք դատական պրոցես արդեն ի սկզբանե անհավասար պայմաններով, հետո ինչ կլինի, այդ արդեն ես չգիտեմ, չեմ կարող կանխատեսել, եթե հենց հիմա գործը ուղարկվի դատախազություն կամ արդեն ուղարկված է դատախազություն, հնարավոր է, որ մինչև մայիսի կեսը դատավարությունը մեկնարկի, ուղղակի սա ենթադրություն է։ Մեղադրանքի մեջ շատ կարևոր դեր է հատկացված այն բանին, իբրև պարոն Քոչարյանը հրամանատարական կազմի հետ ամսի 23-ի խորհրդակցության ժամանակ ասել է, որ վաղվանից մտցնում ենք արտակարգություն, այսինքն փետրվարի 24-ից, դա իհարկե անհեթեթություն է, այդպիսի անգամ ենթադրությունը, բայց ունեին մի հատ այդպիսի ցուցմունք և միայն այդ ցուցմունքը վերցրած գալիս էին դատարան, բանից պարզվում է, որ կար այդ ցուցմունքը հերքող 12 ուրիշ ցուցմունք, որոնք քննիչները դատարան ուղղակի դատարան չէր բերում։ Եվ ստացվում էր այնպես, որ ինչ-որ մի հատ հիմնավոր կասկած էր առաջանում, որ մի գուցե այդպիսի արտահայտություն Ռոբերտ Քոչարյանի կողմից արվել է փետրվարի 23-ին, այդպիսի տպավորություն էին փորձում ստեղծել դատարանների մոտ։ Հիմա գործի նյութերին ծանոթացել ենք, մնացած մասնակիցները բոլորը պնդում են, որ այդպիսի բան չի եղել։ Այսպիսի ուրեմն հնարքներով, ասենք ինչ-որ մի նյութ թաքցնելով դատարանից փորձում են, մինչ հիմա փորձ են արել հասնել նրա, որ պարոն Քոչարյանը մնա կալանքի տակ։